իր, որ պահում եք ձեզ մոտ եւ այն ձեզ միշտ Արցախն է հիշեցնում։ Ափսոս ես չեմ վերցրել այն պայուսակս, որի վրա Արցախից հիշատակ ունեմ, այդ գեղեցիկ մաքուր իմ տարիներին եմ ես իմանում, դրանից հետո չգիտեմ, գեղեցիկ մաքուր փողոցներից մեկում գետի վրա տեսա փուճուրիկ արջուկ իր այդ ցեպիկով։ Այդ արջուկը հետաքրքիր է, որ ասեցի ես սա կպայեմ ինձ թալիսման ներկայացումների պահին անպայման ինձ հետ կլինի ու մինչև այսօր արջուկը ինձ հետ է ու որը հիշեցնում է Արցախին եւ նրա փողոցները մաքուր, գեղեցիկ, յուղված փողոցները շատ մաքուր էր եւ կապել եմ մեծ պայուսակից ոչիկից։ Արցախում մի վայր, որտեղ չեք եղել ու հիմա ափսոսում եք դրա համար։ Ես ձեզ ասեմ չզարմանաք, Արցախում չկա վայր, որ չեմ եղել։ Այդ հարցը պիտի տակ կա վայր, որ չեք եղել, հա այդպես հարցրեցին։ Չկա այդպիսի վայր, որ չեմ եղել։ Նույնիսկ եղել եմ ամենտեղ 2-ից 3 անգամ։ Ինչ չեք հասցրել տալ Արցախին։ Մահս։ Ես ամեն ինչ տվել եմ Արցախին։ Տվել եմ իմ երիտասարդ տարիները, տվել եմ 100-ից ավել կերպարներ, տվել եմ սեր։ Մնում էր, որ մեծանայի մահանայի են չստացվեց։ Առանց Արցախի։ Առանց Արցախի վերամբողջ Հայաստանի համար է հիվանդություն դա այդ հարցը։ Առանց Արցախի դժվար է իհարկե, Արցախը պիտի լիներ, որտեղ նա մեր պատնեշն էր, մեր սյունն էր, մեր ամեն ինչն էր։ Ձեր հայացքն ուղղելով Արցախին, ինչ ունեք նրան ասելու։ Հետ վերադարձի, ես չգիտեմ դա Աստծո կողմից պիտի լինի, թե զենք ու զինամթերքի միջը բանակի միջոցով պիտի լինի, թե ինչով պիտի լինի, բայց ես կուզենամ, որ Աստված քանի որ մեր հայ ազգին սիրում է, ամեն ինչ պիտի անի, որ հետ վերադառնա։